Օգոստոսի 14-ին Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած խոշոր պայթյունից անցել է ավելի քան 1 ամիս, բայց դեռևս Սուրմալուի տարածքից չեն մաքրվել փլատակների հետքերը եւ չի ապամոնտաժվել պայթունավտանգ շինությունը։ Երեք հայտնի դարձավ, որ պայթունավտանգ շինության պատը փլուզվել է, ունենք 3 վիրավոր։ Հիմա հարց. Ում պատասխանատվության է տեղի ունեցածը։ Պարզվում է, մեր պետական կառույցները ձեռքները լվացել են ու անհետացել։ Կառավարությունը բավարարվել է գումար փոխատուցելով եւ միայն Հայաստանի քնչական կոմիտեն վաղուց ավարտել է քնչական գործողությունները, բայց շենքն ապամոնտաժող չկա։ Ոչ միայն չկա, այլև հայտնի չէ, թե ով է։ Քնչական կոմիտեն, պետական եւ հանրային մարմինները միմյանց վրա են գցում պատասխանատվությունը։ Օրեր առաջ քնչական կոմիտեից արդարանում էին, թե քնչական գործողություններ են ընթանում, իսկ քաղաքապետանը շարունակում է հայտարարել, որ որևէ լծակ չունի մասնավոր տարածքում գործառույթներ իրականացնելու կամ միջամտելու։ Ինչ է նշանակում լծակ չկա, երբ քաղաքապետարանի աշխատակիցները տեխնիկայով գնում ու մարդկանց շինություններն ապամոնտաժում են, այդ ժամանակ գործառույթ ունի, այս դեպքում չկա։ Բայց հենց առաջին պետական մարմինը, որը պետք է շահագրգռված լիներ այդ տարածք նախպից մաքրելու, վթարային շինությունն ապամոնտաժելու հարցում ուխտի ականջում քնած է քաղաքապետից սկսած։ Մյուս անպատասխան Դու կառույցը արտակարգ իրավիճակների նախարարությունը դարձյալ անգործություն է ցուցաբերել այս հարցում։ Միջդեր Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած խոշոր պայթյունից հետո արտակարգ իրավիճակների նախարարությունը պետք է անհրաժեշտ միջոցներ ձեռնարկեր, որպեսզի տարածքում անվտանգ լիներ, բայց այս նախարարությունը բավարարվել է ժապավեններ կապելով միայն ու վերջ։ Այդքանով իրենց գործը համարել են ավարտված ու գնացել տուն։ Որևէ վերահսկողություն ոչ արտակարգ իրավիճակների նախարարության եւ ոչ էլ քաղաքապետարանի կողմից չի իրականացվել։ Տարածքում տնտեսվարողները շարունակել են աշխատել, մարդիկ ելումուտ են արել, բայց երբ Սուրմալու առևտրի կենտրոնում խոշոր պայթյուն եղավ, արտակարգ իրավիճակների նախարարության ղեկավար կազմը շտապեց դեպքի վայր, լուսանկարվեց, մի կարգին PR արեց, ցույց տալով հանրությանը, որ աշխատում են։ Աշխատանքի պտուղները 3 տեսանք. Վթարային շինության պատը փլվեց, մարդիկ վիրավորվեցին, տնտեսվարողները լուրջ վնասներ կրեցին, բայց այս գերատեսչությունների ամենաթողությունն արժևում է, պարզվում է, արտակարգ իրավիճակների նախարարությունը սեպտեմբերի 2-ին սեյսմիկ ծառայության միջոցով իրականացրել է տարածքի եւ շենքի զնություն, բոլոր խնդիրները վերհանելով ուղարկել է 4 գերատեսչություն, որոնցից ոչ մի արձագանք չի ստացել։ Խոսքը Երևանի քաղաքապետարանի քաղաքաշինության կոմիտեի, քնչական կոմիտեի եւ ոստիկանության մասին է։ Երևանի քաղաքապետարանը դեռ այս պահի դրությամբ շարունակում է մնալ իր կարծիքին՝ մասնավոր տարածքում քանդելու գործառույթ չունի։ Միջդեռ կառավարության այսօրվա նիստում քաղաքաշինության ղեկավար Արմեն Ղուլարյանը հայտարարեց, որ քաղաքապետը պետք է շտապ քանդման թույլտվություն տա։ Իսկ մինչ այդ արձանագրենք, որ սա առաջին դեպքը չէ, որ մեր պետական գերատեսչությունները մեկը մեկից տեղյակ չեն, գործը գցում են միմյանց վրա։ Այո, եւ երեքվա փլուզումը, 3 վիրավորը եւ տնտեսվարողների կրած լուրջ վնասների պատասխանատվությունը մնում է նշված կառույցների վրա։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, Լրատվական։